Եթե խնդրեմ մեկ օրը դարձան, հավաճիներ հիշեցինք, մեր զովազ անգետերի շաբաթը վարկենք որը։ Նամին հենց այս պահն է օգտագործում եւ հայության դեմ պայքարը, հայության ոչնչացման համար նեղող պայքարը, տարածաշրջանի ստուս մեղման համար նեղող պայքարը, դա բազմաճակատ է, բազմաճակատ է եւ մենք պետք է ուզենք, թե չուզենք, պետք է հասկանանք, որ մի կողմից Ադրբեջանով են հարցակում, մի կողմից Թուրքիայով են հարցակում, մի կողմից նույն եվրոպական կազմակերպություններով են իրենց սեր գործը փորձում առաջ տանեն, մի կողմից արդեն ներդրված իշխանավորներով և իշխանության գերնվող իրենց ինչ ոչ հենց ագենտներով, մի կողմից մեկ պայրալինում, որ հենց մեր հարևան բարեկամ Հայաստանը, որ մենք իր հետ շատ փորձում ենք բարեկարացական լինել, այնպես ինչ-որ մի տեղ իրենց ենք Հայաստանում 44 օրյա ժամանակ, որպես ինչ ենք, և այսպես շարունակ, և այս պարագայում մենք կանենք և ասենք, որ հիմա պահը չի Ստամբուլյան կոնվենցիայի դեմ պայքարը, չէ, հենց պահն է, մենք հասկանում ենք, որ հենց այդ ուժերը, ովքեր որ ճիշտ է 2018-19 թվականին պարտվեցին, հա, Ստամբուլյան կոնվենցիայի կոնկրետ ճարտարապետ պարտվեցին և չկարողացան իրենց լոբինգը հասցնել մինչև նպատակային ավարտին և հաղթանակ տոնել, ամենևին իրենք չեն հրաժարվել իրենց ծրագրերից, այլևս ընդամենը տարգետում են վերցրել, և փորձելու են ավելի ուշ վավերացնել, ավելի հարմար պահի, և երևի թե այս պարագայում իրենք համարում են, որ պահը հարմար է, հայությունը բավականաչափ արդեն ընկճված է, հայությունը բավականաչափ արդեն ծանգի եկած, և դիմադրություն չի լինի, այլևս ինչպես եղավ ասենք 2 տարի առաջ, և փորձում են հիմա, և տեսնում ենք մենք իրենց տոնայնության մեջ, որ ժամանակն է, այսպես ասած, իսկ ես իմ կողմից, կամքի կողմից, ազգային արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնության կողմից կարող եմ ասել, որ ոչ միայն Ստամբուլյան կոնվենցիան բավարարելու ժամանակը չէ, այլև մենք պետք է քննարկենք Նանզավոդեի կոնվենցիան, որը որ ապօրինի կերպով բավարարվել, ծանրնական կերպով, հրատապ կերպով, եթե մենք հիշենք հենց Շուշիի անկախության ազատագրման օրը, հա, երբ դավադիր կերպով շեղեցին այդ մո Մարուկյանը դեղ Ալեն Սիմոնյանին կավիկությամբ, երբ որ իրար ինչ խոսքեր ասես ասեցին և շեղեցին հանրությանը և հետո Երեգոյան տարան ազգային ժողովիս 2007-ի առավոտը, քանի դեռ մենք հավաքվում էինք ազգային ժողովի մոտ ժամը 10-ը, ասած շատ արագ վավերացրեցին, այլև ժամանակն այ Նանզարոդեի կոնվենցիան հետ կանչել և ինչու չէ, բոլոր այն ուժերը, ովքեր որ խոսում են Հայաստանի ինքնիշխանությունից, անկախությունից, մենք գիտենք հիմա փողոցներում են գազ վերահսկան այդպես ուժեր ապագա ուղղացումից, իրական գաղութացում այս կոնվենցիաներով է տեղի ունեցել և այս 30 տարվա մեջ մենք շատ նմանատիպ կոնվենցիաներ ենք վավերացրել և ժամանակն է, որ այդ բոլոր զրթուզիբիլը հազար վերողություն է սարկարության համար, զրթուզիբիլը հետ կանչելի և բռնկվի Հայաստանից, վերջապես մենք Վարոս Սարապյանյանը խոսեց, Իրին Ալեքսյանը խոսեց, դուք խոսեցիք ձեր խոսքում, նշեցիք մենք ավանդապաշ, մեզ ոչ մեկ սովորեցնելու այդ իրավունքը, այն էլ մահ թափտալով, չի վաստակը հետո ինչ որ մենք ես պահին մեղ ենք, հետո ինչ որ մեր վրա հարձակվել են, մի շատ ինչ կենդանիները խոսում են մեզ ծրկի բերել, հետո ինչ, մենք Ստամբուլյան կոնվենցիայի պայքարի մասին մենակ այսպես ասեմ, որ 80,000-ից ավել քաղաքացիներ, 80,000-ից ավել քաղաքացիներ իրենց ստորագրությունը տվել են, որպեսզի չվավերացվի, մենք գիտենք, որ արդեն 43-րդ օրը իշխանությունները նահանջեցին և արդեն նախարարության նախարարի Բերանով այն ժամանակ հայտարարեցին, որ օրակարգում չի կանանման թեմա, բայց մենք շարունակեցինք մեր ստորագրավակը 240 օր, վերջին օրը մենք արդեն հավաքել ենք մեր Սեղանի ազգային ժողովի մոտից, երբ որ արտակարգ
դրություն հայտարարվեց չարաբաստի կորոնավիրուսով պայմանավորված փորձի իշենք այդ ժամանակահատվածը այսպես ասեմ մենք պետք է վաճառական լինենք նույն Անդրեա Վիկտորինա Չիգնեմիչ Զարթուզելի ազատություն եթե իրենք մեր այդ ժամանակներով պետք է խոսենք կամ մարդապատարով պետք է խոսենք մենք իրենց այդ մարդապատարով խոսանք իսկապես մենք ունենք այդ արժանապատվությունը ես վստահ եմ որ այստեղ կերնվողներից մենք նախ չենք հազարավոր հայրենիներ կամ որ չեն համոզվելու եթե մեկը ով էլ որ լինի կապ չունի ինչ կատեգորիայի քաղաքականություն ոչ չէ ինչ կալիբրի հա չինովնիկ է, եթե մեր հետ այդպես է խոսելու, անգամ նրանց որ մեր իշխանությունները կներեք արդարության համար, պարգեր են տաները, լերիվ, որ ամենացորդ, անգամ նրանից մենք քաղաքացիներ ունենք, արժանապատիվ քաղաքացիներ ունենք, և հարցը նման կերպ դնելու, եթե նրանք նման կերպ են դնելու, մենք իրենց կվարնենք այստեղից, մենք այսօր շանս տվեցինք իրենք գալ այստեղ արդահայտվելու, վախեցավ չէ գա, բնականաբար չէր գալու, թող գար մեր մոտ, թող փորձեր մեզ են լսել, բնականաբար չէ գա։ Այսքանն եմ ուզում ասել, վստահ եմ, որ իր արտահայտությունից հետո, հանրային ընդվզում դեր ունեցա, տեղու սոցցանցերով, մենք մեկ սոցցանցերի ուժը թերագնահատում ենք, բայց ամենևին էլ այդպես չի։ Իրենք, երբ որ թեման գծում են, իրենք միատ նաղում են, թե առաջին արձագանքը ինչ է լինում, և դրանից հետո իրենք իրենց հաջորդ քայլի որոշումը կայացնում։ Երբ որ սոցցանցերում նման կերպ ընդվզում եղավ, իրենք ես վստահ եմ, որ նահանջեցին, բայց եթե չեն նահանջել, չարլեզուները ասում են, որ 100 միլիոն եվրո են կախել հիմա օդում, այսպես, թագարտի մեջ, և թեմացը Ստամբուլյան կոնվենցիան, և եթե մեր իշխանությունները, չի իշխանությունները այսինքն, այդ 100 միլիոնի դիմաց հիմա էլ Ստամբուլյան կոնվենցիան են վավերացնելու, վստահ եմ ես իշխանել ծանր եմ մեր իրավիճակը, այո, մենք այսօր Լաշինի Միջանսկի ապաշրջափակման մասին պետք է մտածենք, և 1001 հարցեր ունենք, որ մեր երկրի ծառացել է տեսանք, որ Բրիտանիայի արտաքին հետապսության ֆեդը մուրը շտապեց Հայաստան և վստահեմ հանձնարարականներով է եկել և մոտ օրերս մենք կտեսնենք, թե ինչ են բերել նորից մեր գլխին և մենք բոլորով էստեղ պետք է նաև ընդեղ պայքարենք, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է թողնենք այս ճակատված և Հայաստանի Հանրապետության թշնամիները, այո, թշնամի են բոլորն, ովքեր որ մեր ժողովրդագրական աճի առանցայինը աղետալի վիճակը փորձում են ևս ավելի աղետալի դարձնել, որպեսզի անդառնալի լինի այդ հայոց հարաբերական գործընթացը, ստանալու են արժանի բաց։ Ես այսքանը վստահ եմ, որ միասին ենք կարող ենք շնորհակալություն ասել ամենքան կազմակերպությանը։